Վաղը ես կապրեմ։ Կապրեմ, որ նորից բաշխեմ իմ տաք բառերը ու մասնակիցը դառնամ Աստծո կենսաստեղծ ամեն արարին։ Որ տեսնեմ ժամանակի խտացումն ու ընդմիջումը պատերազմների։ Կապրեմ, որ իմ տեղը պահեմ ողջամտության սանդուղքի ամենաբարձր աստիճանին և ստեղծեմ կայուն երջանկությունս։ Վաղը չեմ մեռնի, որ իմ փոխարեն չծնվի ինչ-որ մեկը և տարածի սրբապղծության իր պաշտամունքը։ Կապրեմ մարգարեի նման, դժվար վարքով և առաքյալի պես, քարկոծվելով։ Վաղը ինքս ինձ խորքից կծնեմ էլի, ինչ-որ սահմանում գտնելու համար։ Վաղը ծովում.